Pariye gelecek. Evet. Hayastani Amerikana Masarani Goldman, Stelza Korzagan, Kraganutyan Gentroni Goldman. Ուրախ եմ ձեզ բոլորին տեսնելու։ Եվ ուրախ ենք, որ Քրիկոր Բելեդյանը երկրորդ անգամն է, որ կայցել է մեր համասարանը, և մենք այս ամիս master class ունինք, ստեղծագործական գրականության, այսինքն creative writing-ի master class-ը, որ ունի 14-16 աշակերտ, շատ լավ կանցնի որ։ Քրիկորը այսօրվան է զատ ունի, շատ պախտավոր ենք, որ երկու այլ տասախոսություն ունի, եկող հինշաբթի հայկական սիմբոլիզմի մասին, նույն ժամին, նույն տեղը, նույն սրայի մեջ, և ադգետո երկու շաբթի իրեն համոզեցի, որ իր գործերեն գարտա, և ալա կհայտարարենք, կտարածենք աները, ուրեմն, կարծեմ այդքան, եթե կարելի է, ես այդ երբեմն գմորդան հերախոսները, եթե գրման անջադել, այդքան շատ անշուշտ վստայան Քրիկոր Բելեդյանին գճանշնակ, որ ձերը երկար չեմ ուզեր պանը, շատ ուրախ ենք, որ խոսե, և նաև ուրախ ենք, որ թուք բոլորը տոսենք, շատ շնորհակալ ենք. Հարեք ձեզ բոլորիտ, ինչպես նախատեսված է բիդի ուզեի խոսիլ Իզաբել Եսայանի այս թեմայի մասին, հանճարը, գեղծը, որեմն եվ Իզաբել Եսայան։ Որեմ այս տասախոսյան նույթը որոշեցի, որոտ է բոլից կարիմ ամենցահաշ հույս տեսավ Իզաբել Եսայանի այս գերծ հանճարներ վեպին, վերջապես երկրորդ հրադարագությունը 100 տարի են մերջ։ Առաջին հրադարագությունը եղած էր 1910-ին։ Ուրեմն, պետք է ասեմ, որ այս վեպը, ինչպես որ ինքը գրեցե տեղական կյանք է, վեպը, քիչ մի անիդյալ վեպ երգիմը հանգամանք ունի։ Երբ սկսեցի հրադարագրել մասարմաս Իզմիրի արևելյան մամուլի մեջ, 1905 թվականի հուլիս ամիսներուն, արդեն ամինչապես ստեղծեք հայտագրությունը։ Հայտագրություն և մանավատ որոշ շրշանակներ ալ խանտավարվին այս նոր վեպով։ Հայտագրություն այնքան, որ խմպակրությունը գորոշետ հատրեցնել հրադարագությունը 6 ամից վերջ։ Հետո վեպը կսկսի վերը շարունագրիլ, 8 ամից մալ, նիչև 1907-ը, և որ վեշնականապես կտատրի հրադարագրերը։ Ուրեմն վեպի մասին պավական վեջ եղած է, քանի որ անշուշտ կրնանք սել գերծ համջարներ ու գերբարներեն մեկը շատ ծանոտ կրողմր էր իրան չրակյան ինդրա։ Ուրեմն, որ ինքսինք ճաղծած էր կլխավոր հերոս դաջատ Չարկյանի գերբարին մեջ։ Ուրեմն, այս վեպին տատարեցման բաճարներ մեկը գնագարդվի այն ճնշումները, որ եղած են արևելյան մամուլի խմպակության վրա, որպեսի վեպը տատրի հրադարագրել է։ Եվ ուրեմն հետո վերստին գրադարագի, պաստոր է, մինչև 1908-ը Եսայան չէ վերջացուցած վեպը։ Եվ գարձեք, այսպես թշվարություններ ունի ավարտելու, և միան 1910-ին բոլիս գրադարագե անիկա ամմիջապես ավերակներում մեջ են առաջ, ավերակներում մեջը հրադարագված է 1911-ին։ Ուրեմն ուրիշ
հակամանք, որպեսի անիդյալ դեպման նգատենք, ետ պեկ վերստին չէ ռադարագված, նույնին Սաբել Եսայան ինք չէ մտածած վերստին ռադարագ է, ոչ Սպիրկի մեջ, ոչ Հայաստանի մեջ. Ուրեմն, երորդ կետմը, կնատադությունը մեկ մասը գնգադեր վեպը ծախողած վեպմը, մյուս մասը կիչ մը սպաղած է վեպով, հարգով խոշագան համապատկերի դեցերորդադորի մեջ, որ մեկ կնուխը հատկացված է Զաբել Եսայանի, այդար կխոսի դետիմ մեկ մասին, որ նգատե արժեքավոր, ուրեմն արժեքավոր բագասավոր, բայց նույն ալդեն արժեքավոր, ուրեմն իսկ նատադությունը ուրիշներ, հաջախ անգեր ուշագան են աստին կսպաղին, Սրաբյանը, Քրիկոր Ագոպյանը, Մարդնշանյանը սպաղած են այս վեպով, բայց այն դպավորդում ունի, որ ոչ ոք մտածած է քիրկը վերցին դվել, որը որոշճապով մը գխոսվի վեպի մը մասին, առհասարակ, որ ու տեքստը այսօր, մինչև այս քրկին հրադարագությունը առասին գողում են բոլի սկարիմանիս առաջ, պաստորեն ծանոտ չեր, նույնի Զաբել Եսայանի սիրահարներ, ինչպես սկսենք, երկամ երգրբակուները, չենք գիտեր վեպը, ծանոտ չէ, ուրեմն վեպին շուրջ այսպես կա, մանկսերը սկսպական վջիրմը, և շատ անգամ հարկալից կնանգսել կեցված կմա, կանի որ կխորին որ կխավոր վեպին հարցերը մեկ այն էր, որ այն դեղ Զաբել Եսայան ծանոտ կրողներու այդ դիմաց կամ անտեպ գորտեքր է ոչ ուղապար կեցված, հեքն է, կանի որ վեպին մյուս կերբարներ են, կա Սիամանտով, կա Սուրեն, ուրեմն կայքայում վեպին, նույն կան ձարնոտ հեղինակ մկիտ հերջպիտի դամանում, ուրեմն Արճակ Ջովանյան, ուրեմն վեպին մեջ կան գեղծանումներում ծեպին ծեպինդակ շատ ծանոտ կերբարներ, ուրեմն այդ հավանապար գխոյին, որ այս երևույթը, որ կրող մը որոշ հերավորություն արնեն, նույնս երկի ձանքի նույն տարձն է ծանոտ կերբարներ, այսկե թյրուն ընդունգով երևույթմը չեր մեր կրագանության մեջ, ուրեմն կիրկը, ուրեմն այս վեպը դեղիկ ունեն ապարից, անգե առաջ Եսայան կրած ձեր սպասման սրահին մեջ, իր առաջին վեպը, որ կսեմ թե ֆրանսերեն, ով կրած ձեր թարգմանված է հայերենի և դպված էր արդեն բոլիս ծաղգին մեջ իր իսկ թարգմանությամբ, այս մեկն ալ դեղիկ ունենա Փարիզ, և վեպը ծոմված է այդ ժամանակվա շատ ծանոտ կնատատ Արդաշես Հարությունյանին, Արդաշես Հարությունյան ուրեմն սպանդվեցավ 15-ին, և անոր այդ Զաբել ունեն նամագակությունը, ընթարցակ նամագակությունը մալ երևույթին, որ մենք տշպաղտապար շատ կիչ պան մնարձած է, և ուրեմն այդ Արդաշես Հարությունյանը, եպ որ գսկսի գարտալ արևելյա մամուլի մեջ հույս տեսնող վեպին մասերը, շատ խանդավար է, անոր ամիջապես հոտված մվրիքր է, թեք դեմպեր 1905-ին վեպը նգատելով մեծ հաջողությունը, մի ենթե վեպը արդականին վերջացած չէր, պարզապես Արդաշես Հարությունյան գմի չամտ է այդ վեջին մեջ, որ մեսի վեպին տատարումը արգիլ է, և ուրեմն պաստորեն գուզե պրգել Եսայանը, և մանավան վեպը, որպեսի այդ մեկը չխապանվի, ուրեմն Եսայան ինչպես ինքը ուներ իր ընտերցող հասարակությունը, բայց նաև ուներ իր անշուշտ հակարագորդները, ուրեմն Եսայան այս նամագակության մասին գխոսի 1922-ին Նյու Յորքի նավասարդ անունով հանդես մգար, ուրեմն որը ութը ինը թիվ ունեցած է, և գխոսի ուրեմն այս Մալգարացին, Արդաշեսը կկոչվեր նաև Մալգարացի, քանի որ Մալգարան բնակվեր, Մալգարացի գյամքին և կորձին մասին անշուշտ անոր մախվան ողբերգական մահվան մահվան են վերջ,
Երայդ նամակներում մասին գխոսի, մանավակ մեջբերումներ գգադար է, իրեն ուղված նամակներ են, եր մանավակ գսե, որ նամակներում մեկ մասը 15-ին անհետացան, հետո գամ մաս մնալ, որ ինքը հաճողած է բախել, և ամոնք լույս տեսած են Երևան 72-ին արեմադահայ քրողների նամագանի հադորին մեջ, մեկ կարևոր մասը։ Ուրեմն այս էջերը, այս նամակները իսկական ինք կսե բավերատուղտեր են։ Եվ այս նամակներում ընտերցումը լույս կսպրե այս վեբի Բոթիսագանին ձարքերուն վրա։ Անշուշտ մենք չունինք Եսայանի նամակներ Հարությունյանին ուղված։ Ուրեմն ոչ մի են Արդաշես Հարությունյանը խանդավար ընտերցող է, այլ նաև գնանքսել անոր նեցուգը, ուրեմն Եսայան քիրքին սկիզբը գտնե, պամը որ հազբաքյուդ է իր արդատության մեջ, գուդա ուրեմն ծոմը կրած է, այս ծոնը հազբաքյու գեջ մնե, քանի որ քիրքին մասին շատ տրեգություններ գուդա, և Եսայան գսե հետևյալ, թերևս չարչովեցա այս քիրքը հասցներ այն կատարելությամ, որում գծանգայիք և հուսայիք, ամեն բարակային կխնդրեմ, որ ընդունիք զայն ինչպես որ է, մեր մեդավորական գյանքի մեկ որոշ ժամանակամիջոցին և մասնավոր հոգեգան վիճակներ ու արդահայտություն, այսինքն փակակի շագերտի քիզիկներու մեջ ոսված վեբին նյութը, ուրեմն մեր մեդավորական գյանքի մեկ որոշ ժամանակամիջոցին և մասնավոր հոգեգան վիճակներ ու արդահայտություն, և գշարունակե, առանց ոյև է հավակնության կրի արնուված, կխնդրեմ նաև, որ ներողամի տլլալով անոր թերություններուն, նգադի արնեք միշտ, որ ամեն է մետ ճանքս եղած է անգեղ տլլալ, ու բարզությամբ արնել իրերը և դիբարները, առանց ոյև է ադելության չագերտյանը, ոմանք սիրած եմ, ոմանք ալ տեսակ մկտությունը շնչած եմ ինձի, իրենց անգայուն, խրովված ու բղդոր հոգիները ինձի սիրի ձալքեր ունեցած են երբեմն, օրեր եղած են, որ իրենց հոգերովը դանչված, իրենց հույսերովը օրորված ու իրենց երազներովը երազած են, զիրենք չեմ տեսներ բնավ թշնամի աչկերով, այլ ընդագարակը տեսակ մը խանտագար հրայքով, որում մեջ երբեմ ընդարնություն, երբեմ ընձավ ու երբեմ ընկարոտ կա։ Ուրեմն այս հանդությունը, այս իգան, այս պարտերությունը, նույնիս երկրորդ պարտերությունը, հստակ է, որ Ձաբեկ Եսայան խոսի իրեն ծանոտ կերպարներում, ինչպես որ կսե իրեն սիրած մարդոց մասի։ Ուրեմն հետաքրականը այն է, որ Պոլիս, ուրեմն Եսայան, վեբին 13 կլուխները գրադարակ է մինչև ազայնայու 7-ը, 14 կլուխը, որ վեբին ամեն է երկար մասն է, ավել կամ մեկ չորորդը, ուրեմն գրադարակ է կամ կուրծ է, ավարդած է ազայնայու 8-ին, եպ որ սրճակված է Օսմանյան սահմանատրությունը, ուրեմն մինչև 1907-ը Եսայան ինչ հրադարագած էր, շնորքով մարդիկը և Եգիպտոսի մեջ ազատ պենի հրադարագած էր հլուներ և ամպոստները վեբը, որ բնացած էր անավարդ, այդ վեբն ալ հրադարագված է առացի գողմ է անցյալ դարի։ Ուրեմն պաստորեն Եսայան քանի մը դարվան ընթացին քրած է կոնե 3 վեբ, մեկա դեկի սապ է, մյուսները 1904-1906 թվականներում արդատրություն է, ադոր գողքին հրադարագած է, պավական երկար բատմավացներ, որով մեկա դը ոլորումը, արդեն ինքնին գրնա հասնիլ վեբիմը ծավալ։ Ուրեմն հետաքրականը այն է, որ այս մասին, այս վեբերում մասին, գողնագի արտադրության մասին, ոչ մեկ տող Հարությունյանի նամակներում մեջ, որում միակ նյութն են գերծ համջախները։ Ուրեմն, թերևս
Uraman namak meram kushagel gudam nezil bin haradaragutuna tatretsnogh tatretnel uzogh martiga ovga izmiri arachnogto het ogaman avant khampakutuna aisinkan arevelya mamula aynaben haradaragvet uraman Mamuryani Vortin Hrant. Hrant Shapatatertiv Rematon Pakir Meyev Pastoreng Khusapitana Vecheren. Yev Anontmov Gentatrem Chuzer Tarnal Arargan Osmanyan Krakanutyan Masnavor Ushatutyan. Gidek vor İzmir Polisin Pakhtadman Chat Poker Azadutyan Tam Lusant Muner Inchpes Khesen. Kani vor Մայրա քաղաք են հերու լալուր, այդեղ քրական թերթը որոշ ազատություն պիտի չսեմ, այլ ըստի արդունություններ ունեմ։ Ուրեմն ըստ երևույթին Հրանտ Մամուրյանը չուզեր վեբը հրադարակել կամ անոր հրադարակությունը շարունակել, հետո միշտ հետ մնալ Օսմանյան գայթության մեջ այդ թվականներում վեբ հրադարակելը գասկածելի է, քանի որ քրող անցելիք ունի։ Այն քրող, որ ըցելիք ունի Օսմանյան գայթության մեջ, ուրեմն ունի հետին միտքեր։ Սուլտանի քրակնությունը կասկադելի անպայման բաներ պիտի գտնի։ Վերջապես գա հիմնական Զաբել Եսայան, երբ որ վեբը կսկսի հրադարակվել, ինքը կգտնվի Փարիզ այլևս։ Փախած է գնան գցել։ Հետևաբար Փարիզ ապաստանած քրողը, որ Իզմիր մեջ հրադարակե վեբը, կասկածելի ավելի քան պետք է։ Ուրեմն վեբին այս ցկցկումները հրադարագության կթելատրեն, որ կա ներքին դժվարություններ, ոչ միայն արտաքին դժվարություններ։ Մանավանդ որ Զաբել Եսայան 1906-ին նույն տերթին մեջ կհրադարագե Սկուտարի վերջալույսներ բավական երկար արձակը, և որոշ շատ խոնդավարությամբ կընդունվի, բայց այդ քրությունը անվնաս քրություն մնե գրման գսել։ Դեր և դիկին Եսայաններ, ուրեմն դիկրան Եսայան և Զաբել, Փարիզը կվերատարնան Բոլիս և քրությունը կվերատերի այսպես վերատարցին։ Քիչմա Բոլիսը կնկատվի այդտեղ էկզոտիկ միջավայրը, և Զաբել արդեն կսիրե նկարագրել Բոլիսի քերեցկությունները, ձովը, մզգիտները և այլն։ Քիչմա Թբիլիսիի իսկապես էկզոտիկ արտադրության կողմերը ունի։ Ուրեմն Եսայան վեբը հատկապես գնովիրե Արտաշես Հարությունյանին։ Ուրեմն ինքը այդ ծոնակրության մեջ կսե նայել, եթե թուք զիս քաչալերած չլայիք, զիս չսրդաբնթեիք, և քանիցս մի տամտած չլայիք, թերևս քրված չէր լագել թանջարները, մեծ տգարություններ ունեցա, քանիցս հուսահատեցա, թուք սիրտ տվիք ինձի և պարոյապես ստիպեցիք զայնավարտելու, եթե իմ քրակի դուհի հանգամանքս զիս ստիպեց այն հրադարագելու, եթե մեկ խոսքով ընտերցող հասարակությունը կոյթուն ունեցած չլար ինձ համար, թարցյած այն քրած պիտի ըլլայի մի միան ցեզի համար, ասիկա իսկական սիրային հայդարարություն մնը պետք է ասել, միան թե այդ տվականին Զաբելը և Արտաշես Հարությունյանը իրարու հանդիպած չէ։ Երկու քրողները իրարու պիտի հանդիպին ավելի ուշ 1910-ին և ուրիշ երեկ 1915-ին օշական գպատմ է, որ Զաբել և Արտաշես Հարությունյանը ապրիլյան ծերտագալություններու օրերուն օրմը կհանդիպին Բոլիս։ Եվ կարծեմ որոշ նշաններ ցույց տամ, որ Զաբել և Արտաշես Հարությունյանը քանի մը ամիս քաղցնի ապրած են Բոլսո մեջ, նախքան Զաբելին փախուստը Բոլիսը դասնինին։ Ուրեմն երկուքին մեջ կա շատ մտերիմ մոտիկ հարաբերություն, որով գնան գսել, որ վեբը շատ բան կբարձի Արտաշես Հարությունյանին, քրեթե Զաբել այն բանը կստեղծե, այն պատրանքը կուզեր ստեղծել, որ քիչ թե շատ վեբը քրածեն երկուքով,
Ուրեմն քրողի թիրքը հիմա եթե գուզենք ու քիչ մնայի քրողին թիրքը գսեն իր նպատակը եւ ասեմ մեր մտավորական կյանքի մեկ որոշ շարունակական միջոցին եւ մասնավոր ուղեկավիճակներ ու արդարությունը այս մենքը ով է մենք հայ ժողովուրդը հայ ընդդեմները անշուշտ վեպի մեջ նման մենք չկա վեպի մեջ հետաքրական այն է որ բատմողը ինչ որ գսենք բատմասանը ներգաչ զաբել ներգաչ իբր յենտագա գոհոսի երբեմն մենք գսե բայց նգադի չունի որոշ անհատը ներգայությունը հաճախ կերևի իր միջամտություններով միջամտությունը օրա փոլո դեպին փոլոր գերցանջարները այրեր են պետք է ասը գիները փոլորնալ ունին երկրորդական տիպքեր նախ փոլորնալ օտարականները հայ գին չգա վեպին մեջ ու անշուշտ զաբելին տալ ներկաչել այդ վեպին մեջ իպր կորձո անձնավորություն այդ պարտ թուրսեն կրողմ դեմանքը անիկա ուրեմն այդ բարմողը ընկերագից մնեն ինչ որ գսենք խոսկային ընկերություն ներկայություն մնա որ գկշրե գտա դեգը մտա դեգը գերքի ձե դիսեի բայց միշտ ուսն են միշտ մենուն ադեն եթե գերքի ձակ կնե պաստորեն ներսն է ուրեմն այդ յետիմի թիրքը որ ընդրած է քիրքին մեջ որը մտածել կուտա ուրեմն ասի որ վեպի մեջ ինք դխոսի պաստորեն իր սիրած միջավայրին մասին Փարիզյան այն միջավայրին ուր ինք ապրած է հիմա եթե գարտանք այդ սկիզբի երբ որ գարտացինք սկիզբի առաջին չերը այդ ցոնը արտաշես հարությունային այնտեղ գերեվի մենք մը որ հեղինակին գող մեկը խոսի միշտ դեպի մեջ այդ մեկը քույթուն չունի ուրեմն հավական երկտիմի գացություն մնա մեկ կողմ է ինք մասնագիտն է այդ խումբին եւ այն մարդոց որոնց այդ ինք ապրած է պաստորը որոնք կյանքը դպատում է մյուս կողմ է դեպի մեջ ինք ներկա չէ հավական դարօրինակ գեցված մնա ուրեմն ինք գսիրը իրեն ծանոթ մարդիկը առանց ապելու Անոնց հոգերով դամ չուված է, անոնց հույցերով որորված է, անոնց երազներով երազած է, այդ նույն ադեն երկի ձե, կգջե, պաստորեն գծուցապոր է, մեջտեր գհամ է անոնց տեղինը, որոշ չապով մը ուրեմն հերավորություն է գուզե պահել իր շրջապատի, այդ շրջապատեն, շրջապատի հանտեն, ուրեմն այս ծրակիր ունի անշուշտ, բայց որը խորքին մեջ կերևի իր խորակիրեն, այդ ծրակիրը գարտանակրվի գեղձի, բադրանքի, խապելության, այսին մեկ հոտկով ճշմարտության գարվածի մեջ, ինչ կվերապերի ստեղծումի խնդրին, այսինքը իր բոլոր գերբարները ստեղծագործող մարդիկ են, Բայց պաստորեն անոնց մեջ ոչ մեկը վճռական կորց մարած է, գնանգսել, որ անոնց դագավիր իրենց ստեղծումի սկզբնական փուլին մեջ կգտնվի։ Նույնիսկ Տիրան Չարաքյան կամ Դաչակ Չարաքյանը դագավին քիպամկրած չէ։ Ուրեմն մյուսները առաջին դիրքի վրա տեղավորված է անշուշտ Տիրան Չարաքյանը կամ ասենք Դաչակ Չարաքյանը Գերցանջարները այս իմաստով կնանգսել հայ քաղաքականության մեջ մտավորական վեպն է այսինքն վեպն է քրողներու կյանքի մասին կամ ստեղծագործող նկարիչներու արդես ճարտարապետներու Փարիզը պաստանած մարդոց որոնք Փարիզ գտնովին ուսանելու համար երբեք Եսայան չի խոսցիր այն երևույթի մասին որ այս երբը այս մարդիկը փախած են երկրեն Ուրեմն իր սիրածները գեղձ են փոլորնալ բացի երկու գերբար է մեկը Բարձր Սարգսյանն է որը իսկապես վավերական նկարիչն է որը որուն դահանտը վիճացվի եպոր էրթա անգլիա այլ այլ եվ երկրորդ մնալ դա Մանուկ Միհրանյանը
Ուրեմն այս երկ որոնք պիտի վերաթարմանան քիչպես Ուրեմն Եսայանի կորձը բացահայտել է այս երիտասարդության դիսեի ոչնչությունը Ուրեմն կարելի է այդ օրը որ երկի ցանկի կամ ցաղգումի շատ ծորավոր շեշտ մգա դեպի մեջ առաջին գեսին Ուրեմն պատտայը գա հանտակությունը պաստորեն զաբել Եսայան գխոսի այն խումբի մասին որում մաս կազմած է որոշ չափով իր ընկերներում մասին չընկնարսել որ կարծես թե ուրացած է այն սկսմական գապը որ սիմ կգա բեր այդ խումբին եւ կարելի է ասել քրելը ուրանալ է անգասկաց որոշ պայմաններում մեջ եւ հերագորություն առնելու համար այդ իրականություն է շատ լավ գիտեն Եսայան որ հետ հանճարներով օրինազանցում մը կգտարի այսինքն թող քրիստոսը այսինքն օրենքին համ դրված օրենքին ամբեթ համաձայնություն համ թիմած անգյան թինգերտա եւ ուրեմն առաջապան ցոնը որոշ չափով մը շուկ մեղանքի բնույթ ունի քանի որ երբ որ գսի այս մարդիկ ես սիրած եմ եւ ուրեմն քանի որ սիրած եմ ատիկաթույր բուդա ինձ մարդիկ են քիչ մա կնատադե այս տեսակի մտա բիդի սեի խոդոր մտա մտա ծողություն մտա քիրքին մեկ ասի որ հերինագը գծածկե ինքսինք եւ կը մեկ գացնե մյուստեր բայց ասի կա կենտատրե հագարագնա քանի կկողարգե նաեւ մյուստներ Ինչպես կկողարկե անոնց տալով գերդանուններ Ուրեմն գերդանունները եւ գիտեք գերդանունի խմբիրը դիպչում չեն վերաթարմալատոր որ մեզի պիտանի անունի խմբիրը Ուրեմն այդ գերբակները որոնք կան դեպի մեջ եւ անոնց դրված ավանդական անուններ Ուրեմն գա Դաջակ Չարակյան Դիրան Չարակյան Անդոն Յարայան Ադոմ Յարջանյան Սյամատո Սուրեն Սահակյան Սուրեն Բարթևյան Հրանտ Մարդիկյան Արշակ Չոբանյան Վահե Սաբահյան Վահրամ Սվաճյան Կապրիե Բալկջյան Վահրամ Պապազյան Պատմանշանով Մանուկ Միհրանյան Դիգրան Երգատ Պարսև Սարկիսյան նկարիչ մնեն որ նոր պատմատիվ անուններ կարելի առաջարկել որոնցում է օրինակ Շաբանյանը Թերլեմեզյանը Էդգար Շահինը Զաքարյանը ուրեմն դեստեք որ ցուցակը այսպես բավական երկար աշուշ մեր ավանդական ընթերցող քննադատները շատ կսիրեն այս գերբարներում եթե դի գերբարը գտնեն մարտիկը գտնեն չէ եւ ուրեմն դա իրական ով է Անշուշտ մենք իմ հատարմը ետ շատ դժվարությունը բի ունինք գիտնալու որ օրինակ Վահե Սաբահյանը Վահրամ Սվաճյանն է մանավանդ որ շատ բան չենք եղել Վահրամ Սվաճյան կրողի մասին մյուսները օրինակ Կապրիել Բալկջյան Վահրամ Պապազյան արդեն հիմա խնդիրը մը գա որ միակը որ հագաստած է այս վեբը գարտալով անոր երկու առաջին մասերը գարտալով միակը որ հագաստած է Տիրան Չրաքյանն է Տիրան Չրաքյանը այդ ոչ հրաբարական կերպով այլ իր նամակ մը գրե իր բարեկամ Գյուրջյանի Միքայել Գյուրջյանը ինդր Չրաքյանի բարեկամներ գտնաղեր բոլի բան գաբրե քահիրե եւ ուրեմն Չրաքյանը երկար նամակություն ունի Գյուրջյանին հետ բավական անկան ստար դժբախտաբար այդ նամականին դպած չէ միան քանի նամակ տպված է եւ այն նամակը որ քրած է այս արիթով Չրաքյան քրած է ուրեմն Ուսկուդար 8-21 օգոստոս 1905-ին դեպեն դրված է միան երկու բան եւ Չրաքյան կքրե հետեւը աստծենք ուրեմն որ հայտ ուրամ խոսի որ արևելյան մամուլի մեջ լուսեսած է վեբը, այդ ինքնությունը,
որում մեջ կա ուրեմն մտածածին դիբարմը, դա ջահ Չարքյան, որ ինձ մեզ զատ ուրիշ մեկը չի գնարը լալ, անկան նման է ինձի, որ սագայն իմ խեղաթյուրումս, իմ այլանտագումս, իմ սդությունս է, ինչպես գրծած ես թերևս ինձի չապ տեսնել, եթե թերթերը տեսար։ Քրողը կգարծե գործից ներկայացնել սագայն իր հավի խելքովը, իր ուսումնասիրությանը կհավտագոր, կերևակե կհավտագոր նաև իմ կյանքի հոգեբանությունն ունելու համար անհրաժեշտ դոկումենտները ունի իմ կյանքես, լի ու լի դեղյակ է անգե և գմնագոր իրեն իր դիագադար ծանոթությունները հետեցնել զիս անոնցմով զիս պատճառապանել։ Ասեմ, որ այս բադի դեպի մնացյալ մասին հատվածներ դիգերթան, բայց այս նամակի մեկ կրակնված մասը դպված է Նահիրի մեջ 60-ական թվականներում, երբ որ Գյուրջյանը տագավին գաբրել և հավանաբար Գյուրջյանը մեկնակրել դված է որոշ նամակներ, և այս նամակը ինք կրակնած է, հիմա ես կրակնածը դիկ չտամ, այլ պիտի կարտամ այն հատվածները, որ ինդրա կքրե, և պետք ես էլ, որ մինչև հիմա այս նամակը ինդրայակետները չեն ուզած տվել, ինչ պատճառներով, բայց ես, քանի որ մենք այսպես պզիք խումբ մնենք, կմանք կարտամ, ես որոշեցի տվել նամակը նման։ Իրապես, ուրաման անցնիք, քեզի այդ հոտվածին պլոր անամոթությունները ծույց տալ, անոր պլոր դխմարություն ու հավակնությունը բատմել ավելողթե։ Ինքնեն բիի դեսնես արդեն, ինչ որ կաշելի գերբով սխալ է սացներում մեջ այդ պոզին։ Որուն պլոր դաղանտը, պլոր գարողությունը, հրաբույրը, պլոր մարդկային արժեք իր գնգան հետույքն է միան։ Եվ որ անսուշտ ավելի լավ գներ, եթե անգողնով այլ դեր հայթայթով հանրային աղջիկը մնար, կրտե զզբանք պատճարող հանրային կրակիդույումը թարնալ ուզել։ Եվ այլի լավ գնլար, որ ուրաբայել, եթե մարդոց արնանտամովը սպախեր, անոր խոշորության վգմդխերդությանպը, անոր գարջությանպն ու եգարջությանպ հետաքրքրվի շարունագեր, միայն թե կան թե անոնց մտավոր գարողության որագով ու կանագովը, որ իր փորը չեն գշտացներ, իրեն շողորկորդիչ ու պայպայիպ չլարը։ Հանչնակ ես եսել օրինակամար, թե աս իրիկվան գնիգը դպված է տեքստին պանի մետ, Նահիրի մեջ երեկվան գնիգը, պակի երեկվան գնիգը մենք շատ լավ գիտենք ինչ կն նշանակ է, որը կրակնությունը, որ թե այդ երեկվան գնիգը գգարծեք, որ այնքան կոմպետանս ունենալ տահանտները, հոգիները տադելու մեջ, որքան երկայն փորձարությամբ ունի ֆալյուսները տադելու մեջ, այնքան կարող ընդալ մոդեն փորաճապելու և կնադելու երևներում ու մարմույն ու կորձելու մեր տաքուն ու հաջող անտապանցելի, անջշտելի, այն սեզիսավ էյությունը, որքան կարող եղածել և էկ շոշապելու և կնադելու առավել ընվարդիքին մեջ տաքուն որմելի մեդիատող դրապե ասել է ուրեմն խաղաղության միջնորդը։ Ուրեմն բիրի չշարմակ է, այս մարը ուզեք կարտալ, ուրեմն ավելի անտին ուրեմն գխոսի այն երևույթի մասին, որ ինք իր մանգության, բերբերյան ինգող մեջ անձված էր իպր 12 դարեգանի նգարիչ, եր ույն ադե ինք կրող էր, ուրեմն այդ նգարիչին և կրողի մասին զաբել արդնարգություններ գնեն կրքին մեջ։ Այս հագաստեք, ավելի հետաքրական պան մգար, որ ուզեի գարտալ, այն է, որ մինչև իմա չենք գիտեր, թե Ձապել Եսայան գարտացավ էր մեր աշխարը գան ոչ, որեմ այստեղ պաստը ունինք, որ Չարքյան գարտացած է մեր աշխարը հատվացներ անով հրադարգություն են առաջ, այս կրագան հաղստ է մանցել չակերդով դա, երկրս է
ինչպես գիտնազիս հանգարց քաղաքական մեջ տեսնելով օրմը ներ աշխարհեն էջ մարգարտածած է իրեն եւ ապշածե եւ աշուշ քանի որ նամակը գրված է 1905-ին պետք է ասել որ այդ ընթերցում երբ ունեցած է ավելի առաջ այսինքն ներ աշխարհը ավարտած էր արդեն 1905-ին ուրեմն Զավել Եսայան գասկաչուգա քիդե երեշ ներ աշխարհին քույտյունա քանի որ ներ աշխարհին ոչ թե ակնարկություններ այլ բիլիսեի որոշ նման ուղական է չէ կամ Զավելի քրագանության մեջ ավելի ուշ հիմա ուրեմն մյուսներուն ագաթեթություններ մեզ իդանուչ այսինքն Չոբանյանը ինչ մտածած է Սուրեն Բարթևյանը կամ Սիամանտոն տեքիկը ինչպես բոլոր մեջալ ուրեմն այս Պագանավոր Հոմո Կլեգես ըն ֆրանսերենով այսինքն փանալի ունեցող վեբերում մեջ կերտանունները հորինված են մեկնելով ճշմարիտներին այսինքն ինչպես կտեսնենք դաճատ Չարքյանը դրան Չարքյանն է այսինքն տեսնենք որքան մոդիկ անունն է հետո օրինակ բայց Եսայան որոշ անուններ փորձած է սերպակ փոխել պապական հերացնել բայց սկեստնական տարտերակները դեպի մեծաց են քանի որ չէ սերպակրած հետո երկու անգամ Աշակ Չոբանյանը գահիտնովի Արամ Չարչյան անունով ուրեմն գիտեք ինչ ասի հոգեվերուցական իմաստով չափազանց հատկանշական է գնանցել որ լապսուս մնա որ իր գետեվը իր չնչելը նշած է գնանցը ուրեմն գերտանունները ուրեմն գերձի խնդիրը ինչպես գցենք աններու կորդատուտեն են գսկսի եւ նաեւ կվերապերի դեպի նյութին ուրեմն գերձի խնդիրը որն է գերձը ինչ է խապեականը ինչ է անգերձը մանավատ ինքը հարաճապանին մեջ կսե որ ես անգերձ կերպով ուզեմ մոտենալ ուրեմն ինչ է անգերձը որ ես այան կչանա լալ երբ նույն ադեն ծանոտ անտնավարություններու կհակցնե անուններ սայ ուրեմն անոնք ծածկելով ուրիշ անուններ ու ներքև գերձ համճարները պաստորեն գերձ համճարները քրքին մեջ գերձաբոր շողոմ շողոքոտ մարդիկ չն այսինքն գերձիկի չի վերապերիր գերձը քանի որ գերձիկը կվերապերի պարոյականի մագարտակին այլ խնդիրը կվերապերի գերձ էության այսինքն այն հարցին որ այս մարդիկը փնովին ամբողջովին գերձը հիմա այս մարդիկը երբ որ գսեմ նկատի ունի կղավորապար Չարքյանը այսինքն Չարքյանը աշուշտ վեբի մեջ մենք դժվար է որ գտնենք համջարի եւ գերձի սահմանում որովհետեւ վեբ մնա եւ վեբի մեջ ադապտիվ սպայլ դա փանակրուտ բաներ չեն մնալ սովորաբար բայց կա դեռ մա ուրզաբել կգրե այս հարցի մասին կամ այդ երիտասարդները որոնք ապշեցուցիչ ընդունակություն ցույց կտան իրենց ընդգրկած ասպարեզին մեջ մինչեւ որոշյալ գետը ուրգեհետ կնգրգին հետսետե եւ գինան անգման մեջ եթե ժամանակին տիպածով կամ դիդակտությամբ չհերանան ասպարեզեն բոլոր ասոնք սակայն մեծ նմանություններ ունին ճշմարիտ համջարներու եւ դահանտներու ընտանիքին հետ նմանություններ թե ֆիզիկական թե պարոյական դառնագած ֆիզիկական նմանություններ ինչ որ այդ 19-րդ դարուն մարդիկ գացեին որ համջարները ֆիզիկական մասնավոր գերբարանքներ ունեին քլուխի եւ այլն եթե մի մեջ զապել անտատար Չարքյանի քլուխին մասին եւ ճակատի լայնության մասին կխոսի նույնիսկ եթե մն քանը բարտեր հաջորդական բարտերություններ ունեն ինչ որ ասիկա 19-րդ դարու հոգեբանության հետքերն է եւ ուրեմն գսե նման ու ֆիզիկական կերպարեգան որոնք ինչքան անխափուցիկ եւ դուտ մագուլցային կմոլորեցնեն իրենք շրջապատողները եւ իրենց անցերնալ հակառակ կերծելու եւ թերմը կդարելու ջարդարության որ կհատկանշի զինը պետք չէ գծել թե այդ կերծ հանճարները քիդագից են
Ուրեմ, այդ երցանջարները կիդագից չեն անպայման այն գերձիքին, այն գերձին, որ իրենք կորձեն։ Ուրեմ, իրեն կիդագից են իրենց ունտիճակին, այդ նմանությունները թե ներքին և թե արտաքին, ամենեն առած զիրենք կխապեն և զիրենք կտեղավորեցնեն գադարելիք թերին մեջ, որում կնվաստե գարջադես թյուրահավան, եթե թերությամ թադող ադիգարներու հիացումը։ Միագողմանի, պայց սուր թապանցողությումը, ընտվիսյոնի դեսակմը ընդունագություն, ծերքի կամ մտքի հայտնի պետ սահմանապակ կարողություններ ֆիզիկական դեսակով, ճագադի կամ կլխու թելատրիչ կազմություններ, ինչ որ զիչ է, տեսակմը պած աչկերում մեջ, մտածել գուտալ, թե արդյոք ճշմարիտ հանճարներ են, անեբոշ մնացած, անգադար վիճակի մեջ ծնած, որոնց կազմության համար ժառանգական կամ դարդակին աստեցություններ համրորեն աշխատելով ժամանակ չեն ունեցած վերջին ծևը և վերջին գադարելությունը դարլու, մեկ խոսքով ամպողջացնելու զիրենք, թե իրենց մորը արկանդին մեջ։ Ասոր եդևը կա այլ պրնումը, որ հանճարները իսկ սպան է, իրենց մորը ծնունթի մեջ հանճարը։ Իսկ կեղձերը անունք են, որոնք անեմոշ են, այսինքն քիչ թե շատ մորը արկանդին մեջ եղած ժամանակ չէ զարգացած երբարը, ուրեմն եթե հանճարը կատարյալն է, կեղձը անոր նախակիցն է, էբոշ պարը այդ մտածել գուտա։ Ուրեմն քանի որ գտելատր է ըսկսված և գես մնացած, իր լրումին չհասած, օրգանապես չամփոխացած ամպեր սաղմը, որ իր վերջնական ծևին չի հանդար։ Կեղձը ուրեմն վիսազն է, կեղձին կբացի ամփոխչը, որով գեղց հանճար Չարքյանը անբավական իմացականություն մնե, ուստի խենդ, ընդմիշտ զրգված ամբողջ կործմը դալու կարողթեն են, հա, մի ընդե, Չարքյան եվ որ գտանակ պանը ներաշխարի մեջ, ներաշխարի մեջ ամբողջ կլուխ մգա չոր խենդի մասին, խորհրդանշանի մասին, լեզվի մասին, այդ մասին արիտ ունեցած եմ կրելու, ուրեմն այն գեղթ հանճարը, որ ունգա գնարգ է Չարքյանի անունդակ, արդեն նախապես անգրած է հանճարի և խենդության մասին։ Ուրեմն անունի խնդիրը, Ծաբել Եսայանի, ուրեմն գեղծանունի արիտով գսեմ, մասինը պավական ընթարցակ խնդիր մնի, նախ ինքը իր ամուստին անունը որտեքրած ինք երկու արիտով կկործած է գերձանումներ, մեմը հլուները և ըմպոցները վեբին, վեբը ազատ թեմի մեջ կհրադարակ է 1907-ին շահան անունով, ինչու կաղաքական պատճառներով, որտեղ վեբին թուն նյութն է ըմպոցությունը, դամ ասենք, այո, ոպստությունը, հեղափոխությունը և անիգա անշուշ թեմավն է, որ արգիլված է ոսմանյան գայցրության մեջ։ Եվ անշուշ զապել կվախնա, եթե վերարդարնա, իր անգրնա ամինչավեց է պագալվի։ Այս վեպը ուրեմն ազատպեմի մեջ գես մնացած վեպ մնե ինչպես ասի։ Եվ երկրորդ անգամ կկործած է կերծանունմը, եվ որ 1915-ին հազիվ պախատբոլից են Սովյայի Հայաստան թերթին մեջ կկրը իր ուշերը, ինչ կվերապերի ապրիլյան ծերպագալություններում։ Եվ այդ կանիմը շապատները, որ ինք աբրած էր տակստագանի հանքամանքով, այդ մասին է և կրությունը կգոչվի կրակետի մը հուշերը։ Եվ այս անգամ այդ հուշերը տորակրված են վիկեն։ Ուրա մեմը շահան, մեմը վիկեն։ Ամեն բարակայի երկուկ տար առագան անումները։ Անշուշ, երկու բարակային ասկուշության պեպոր այս կերձանումները որտակրած է, կանի որ ամեն մատքիտ է, որ Սովյայի մեկ թուրկ լրտեսները գվխտային։
ուրեմն զավել զավելը փորձած է ուրեմն ուշադրություն փորձած է հերումն ալ անոն ուշադրության գետրոնեն անուներու այս խաղը աշուր երտիմի է հարցայինը որ զավել Եսայան երբ է չի կրել այս երևույթի մասին այսինքն ինչու կերտանում է ինչու ուրիշանում կործածել իր մոտս երևույթին այսինքն սովորական կամ ընդունված երևույթն է ուրեմն իրողական կետնի վրա այդ խումբը որում մասին կխոսի դեպի մեջ Փարիզ ապաստանած մտավորականները բադանիները արվեստակետները ուրեմն կնանքարտան երբևիցե ասենք միասին Փարիզ եղած են որովհետև Արշակ Չոբանյանը այո Փարիզ է 1856-ին ազդին բայց Տիրան Չրաքյան քանի ամիս եղած է Փարիզ հետո մյուսները Սիամանտո Սուրեն Բարտևյան և արդյոք ասոնք միասին եղած են որպեսի վեր դիպասանը խոսի մեր մտավորական կյանքի մեկ որոշ ժամանակաշրջանի քննություն առաջանալ հավակն ոչինչ կպաստե որ այս մարդիկը միասին եղած են որով խորին որ ձա Բելգեսայան զանում պանին վիբային օրենքով ձեղավորած են նույն միջավայրի մեջ որ ուրեմն հետաքրական անշուշտ այն է որ վեպի մեջ ինչպես արդեն թելադրեցի կամ գերցանճառները կամ նաև ոչ գերցանճառները քանի մահը մանավանդ Մանուկ Միհրանյանը որում մահը կգազմե վեպին հիմնական իրատարձությունը ուրեմն վեպի կնարգողներում կհետևին ավանդության երբ կսպահին գերբարներու ներքև պանալի անձեր պնդրելով և աստիկա արդեն ընսկսած է Արդաշուր Սարությունյանի օրով Արդաշեր Սարությունյան ինչպես ասի վեպը կնգադեր կլող գործոցման և գսեր որ անդեղ ճամծած է հրաբարագին վրա ուսուցչական, նկարչական ու քրական ասպարեզներում մեծանոտ անձնավորությանը որ քիչ մոմոդեն ճանկնալու պատեհություն ունեցած է նույնիսկ հոս քանի մտարի առաջ այո Չրաքյան ապրած է Արդաշես Հարությունյանի դան մեջ քանի մանկից ուրեմն Տիրան Չրաքյան եղած է Մալգարան Եսայանն ասիկա կհաստատ է երբ պանի Արդաշես Հարությունյանի նվիրված հոդվածի մեջ ուր գսե որ Արդաշես Հարությունյան կընդուներ պոլիսե նկած քրողներ որոնց մե օրինակ գսե Չրաքյանը հետաքրականը այն է որ Եսայան երբեք Ինդրայի Չրաքյանի հագաստեցությունը մասին որևէ մեկ ակնարկություն չուներ քոնե մեզ չեն ասած այդ նամակները որոն Եսայան 1916-ին Թիֆլիսի մեջ դասախոսությունը գտա ուրեմն երբ որ կպահճի Բոլիսեն գերտա Բուլգարիա քանի ամիս Բուլգարիա մնալ է գիետ երբ որ գացությունը երբ որ Բուլգարիան կմտնե պատերազմի մեջ Թուրքիո կողքին կպահ գմեկնի Կովկաս Կովկասի մեջ 16-ին հայ կրողներու ընկերակցության դասախոսություն Հարեպակտա բարդասախոցությունը դպված է և ուրեմն Սիամանտոյի արիթով Եսայան կխոսի Փարիզյան ճիշտ այս ուսանողության մասին։ Այսին մեկ կողմը մենք ունենք վեպը, մյուս կողմը ունենք ուրիշ վկայությունը նույն շրջանի մասին և նույն գերբարներում։ Անշուշտ վկայության բարակային հերոսները կհայտնվին իրենց անուններով։ Ուրեմն Սիամանտոյի բարակային գխոս մեր այն ժամանակվան ուսանողությունը գարժե խոսիր այդ շրջանի մասին, որովհետև անիկա մեր քալիք քրական օրերում վրա ահագին և դիրական ազդեցություն ունեցած է։ Մենք խոմ մնեինք, տեսնեք, մենք խոմ մնեինք, միշտ դեպի մեջ ոչ մենք կա, ոչ խոմ կա։ Ուրեմն մենք խոմ մնեինք իդեալիս երիտասարդներում։ Վրասկային ահավոր դեպքերում արտացոսկում են և թմբրութեն են, հետս հետ է ստապելով
արդեն գխորենք մեր գտարելիք թերի մասին։ Կարծես ասկային վերածնութի փոլով հոգը պերցված է մեր բազմուշ ուսերում վրա։ Ամեն մեկը հս կգարծեինք, որ միսյոն ունեինք կատարելիք ու պատրաստվեինք նորերում։ Մենք տեսակմը միստիկներ էինք և մեր մեջ կար անորինակ և խորհրդավոր ուժմը, որուն սկացումը մեզ գանխահալ ծեղինագությունով մգզորացներ։ Չարկաշ, հոգեպես և ֆիզիկապես չարչարված, չկավոր ու մեր չկավորությունը գրելով հոգինիս ամուր, ճակատնիս պարձր, տեսակմը բարձանքով ու կրետի կորոզությամբ մենք կթիմեինք չեն մերան տորեն թեպի նպատակագետմը, որ թե և դագավիտ մեզ չեր երևար բայձարությամբ, այդ որում կորության անսասան հավատքը գրեինք, չատ կեղեջիկա երեն բարջիկա պետք էսել, ադադեն վանվոջով, մեր խումբին մեջ էր, իմի չի այլոտ, Սուրեն Բարտևյանը, Սուրեն Սահակյան գոչանցը, որ արդեն իսկ իր ոճապանի մտահոգություններով գտովայդ էր և որում սեղ մշակված և աշխատված արձագը կգազմագերպով էր, Սիամանտոյեն վիետ, ուրեմն Տուկա Բարտևյան։ Հիմա Փարիզյան դահիներ, այս գրտնակ անդրադարձները դարբեր լուսավորումը կպերեն, պիրիս չսեմ ավելի իրական կամ ճիշտ, բայց կոնե դարբեր։ Ուրեմն մենք խումբ մնեինք հաստատումը կհղվի ժամանակաշրջանին, ուրեմն երկրորդ հաստատումը կվերաբերի հուշին, մինչդեռ առաջինը կվերաբերի վեպին։ Ուրեմն, տաշախոսությունը գործե հագիրջ ներկայացնել այդ պատմական շրջանը, ուր գային պատանի ու երաժշտությունով մտավորական գարքեր Փարիզի մեջ, միայն թե այդ մտավորականները ունին ուրիշ մտահոգություն, քան ինչ որ գա վեպի մեջ։ Ուրեմն, գսեն, գշարունակեի այդ տասախոսության մեջ։ Մտավորականները մեծ մասով ապաստանած էին Փարիզի մեջ, այդ կեղեցիկ և հյուրընկալ մայրաքաղաքին մեջ, տեսակմը կետրոնացում էր հոն, ուր նոր թև արած բադանիներ, ինչպես հին բարբետներեն շատերը խմբված էին, հին բարբետներեն գարքը խավորապար Արշակ Չոբանյան։ Հայկական գոտորածները զակուրելի գերբով մը պիտի աստեին բնականապար մեր մտայնության վրա։ Բահմը մորցանք մեր քեղեցկաբաշտի և զուտ արվեստի հագունները, մորցանք անձնական ազգայնությունները և դպավորությունները և հարատևորեն գաբրեինք մեծ ոճիրին արտած արյունով արհավիրքի մեջ, մեծ ոճիրին արտած արյունով արհավիրքի մեջ, այս թվականին ոճիրը կվերաբերի 1895-96-ի չարտերում, չէ։ Ուրեմն, մղձավանջը կդիրապետեր մեր բոլոր դրամատրություններում վրա և մեր հոգիները կաշկանդված էին սոսկումով մը և վիշտով։ Եսայան ուրեմն կխոսի Փարիզյան իր փորձառության հիմա առնչված հավաքական փորձառության մասին ընկերներուն և ասոր մտավորական մտահոգությունները։ Ուրեմն, անձնական վկայությունը ուրիշ բան չէ այս պարագային, վկայություն, որ գուկա իարկե 15-ի ոճիրեն վերաբրողի մը կողմ է, որուն ընկերները անհետացած են շատոնց։ Ուրեմն, դիբային բողեք բանը, դիբային կացության պիտի վերաթարմա։ Գերծ հանճարներում մեջ կա խումբ մը, բայց որ չի ներկայացվի իպր խումբ։ Չգա այդ օդարության մեջ ապաստանած, ապաստան կդած մտավորականներում հիմնահարցը, հիմնահարցը, այսինքն հիմնական հայությունը խնդրո առարգատարցնո իրավիճակի մասին ոչ մեկակներություն։ Վեպը կխոսի Փարիզի մեջ դժվար գետութեն է, աբրուստի դժվարութեն է, վերաբրում փորձող արվեստակետները, այսինքն մայրաքաղաքի հայկական բոհեմեն, որ քիչ թե շատ նման է նույն քաղաքին մեջ գոյություն ունեցող ուրիշ բոհեմներու պետք է ասել, որ Փարիզի մեջ բազմաթիվ բոհեմներ կան, ամեն երկրե եկող արվեստագետներ կամ ուսանողներ միասին փոքրիկ խմբակներ կգազմեն և անոնք բոհեմներ են։
հայկականալ այն իրավիճակը ունի։ Կենցաղային մարհամասնություններ, առօրյաթրվակներ, հասարակաց են բոլոր այդ պոեմներում, որոնք կան Փարիզի մեջ։ Ուրեմն, post հայկական բարակային, Եսայանի բարակային մարհամասնություններ կամ Փարիզի, հոնգե տրամ գսպասե օրինակ մանգը, տրամ գսպասե, եվ տրամը չի կար, վերջին վարդյանին բիդիկա, այն բաղում եպոր մահամերց էինք, որան մի այդ վջրագան թեպկը մանուգին մահն է, բայց այս կացությունը շատ կհիշեցն է հրճագավոր օպերանը, չէ, Պուչինին լավոեմը, որում մեջ միմին նույն մտոլորդն է, լատինական տաղը, ինչպես Եսայանի դեպի մեջ, և լաբոեմը կարուցված է լույի անգի մուրժեի սեն դը լավի դը բոեմ կրկին վրա, կիրկը լույս տեսած է 1847-ին, ուրեման գարել է գերբարներն ալ ուսանողներ են այնդեր, քործողությունը նույնպես տեղի գունենա կարտելա տանի մեջ, Եսայան գրնած ծանոթը լալ այս վեբին կամ օպերային, որը սովորական օպերայի մտարձած էր այդ թվականներում, իր նետ Փարիզյան կենցակ շրջանին։ Անձնական ծանոթությունը վճռական չեմ գտնել, քանի եղածը հասարակտեղի կհաբար մնե, երիտասարդներ հավաքված Փարիզի մեջ, արվեստագետներ մանավան, և որոնց մեջ ահավասիկ կհայտնվի մահը, քանի որ մահն ալ արդյունք է սննդի բագասել։ Ուրեմն, մեծ լրությունը գա հետևաբար վեբի մեջ մեկ ծայրեն մյուսը, և այդ լրությունը կվերաբերի ազգային խնդրին, չարտերում, և ուրեմն մինչ անոր առջև կթրվին գերբարներու, ուրեմն կթրվի գերբարներու շարքմը, որոնք կներգայացվին, ինչպես ասիք իչ մահա երկիձական ծեպով, երկիձական գերբով, և երբ ձաբել Եսայան գսե, որ այս մարդոց մեկ մասը ինք սիրած է, դրման գսեն, որ այդ սերը կամ այդ երկիձանքը մեկը մյուսին շրջոնն է, գսիրես կամ կատես այն գերբարը, որը կեզի շատ մոտիկ է վաց է, ուրեմն գլրել նույնատեն ասկային խնդրին վրա, ուարձագային 16-ին կտարնա հիմնականը իր վգայության մեջ, թերևս գնանք մտածել, որ ձաբել Եսայան 1905-ին մտատությունը չուներ խոսելու իր ժամանակեր մտահոգող ասկային խնդրեն, հետ կուզեր կրել ասկապանի արվեստակետներու մասին։ Եվ ինչպես որ արդեն հրած էր սպասման սրահին մեջ, սպասման սրահին մեջ միջաբայրը լման տրանսական միջաբայր մներ, ոչ մեկ հայկական ներկայություն գար սպասման սրահին մեջ։ Ուրեմն, ինք կպավարարվեր արվեստակետի հարցերով և քաղաքականը մեկտի կտներ, ստեղծումի և կներգայացներ արվեստակետները իպր ամուլ հավակնություններ ունեց մարդիկ, ուրեման հողորդալից պարասիրություններ ունեցող մարդիկ, և որոնք աշխատանքները պաստորեն արդյունքը մեջ են ասնիր, ավելին չեր ուզեր մոտենալ։ Փարիզը չեր ներգայացվեր իպր ավաստանարան, ավաստանարանը հայր հալազական մտքին, գմնար սագայն հարցումը, հարցումը կար, որ ընդվեցող մգրնակ այսօր իստներ, ինչու այս մարդիկը կացեր են արել մուտք Փարիզ, և գաբրին այդքան վատ միջավ բայմաններում մեջ, մի այն ուսանելու աման, լրությումը, որը թշվար ստանցնելի պետք է լավ ձաբելին համար, քանի որ ձաբելը պաստորեն չեր գրնար խոսի այն հիմնական նյութի մասին, որ իրեն մոտիկ էր, այսին ասկային հարցի։ Եվ ուրեման ստիպած է գեղծել։ 1905-ին մինչև
7 Արևելյան մամուլի մեջ դբելով ես այն անգասկաց որևէ կարելություն չուներ ազատորեն Փարիզի մտավորական բնավորականության հոգեկան միջակայքներու մասին խոսելու ինչ կվերապի կանգոր իրապճը գտնովի Օսմանյան միապետության ոչային քաղաքականություն այդ մասին որևէ ակնարկություն կարելի չէ Այնքան որ հնուները եւ ըմպոցները ուր գար արդեն քաղաքական ամբողջ մագարտակմա դպած է կերտանունով Եգիպտոսի մեջ։ Հետևաբար գարշեր շարունակել վեպմա ուր գեգը բաքսեր հիմնականը։ Հետևաբար Զաբել Եսայան ուներ այս դժվարությունը դորամար է որ չեր գարով վեպը հասցնել իրավարդին, քանի որ վեպին կբաքսեր հիմնականը։ Տիֆլիսի տասախոսություն են յետք 22-ին երբ գոքեգոչը Հարությունյանի կյանքը եւ կործը քերչին անգամ ուրեմն այնտեղ գսե հետեւյալ նորը խիստ ու անիմաստ կրակնություն մը կխեղաթյուրեր մեր մտածումը դեսնենք նորեն մեր այդպես մերը այս անգամ կվերաբերի անոն կորոն կմնային բոլիս Խիստ ու անիմաստ կրակնությունը գխեղաթյուրեր մեր մտածումը հաջող կայլանդագերձ այն մեր հոտվածներում մեջ Շաբեր գհրաժարեին հրադարագել է իրենց նախասիրած էջերը Անգարելի է չհուսափեքվի ստանալու համար կրակնիչի ստորակրությունը հաջող կասկածով եւ գերգյուղով ամփանացած կրակնիչին մարմամասն բացադրություններ ստիպած էին տալ Եվ ուրեմն մեր ամենեն ներքին ամենեն մտերիմ դիտավորություններու մասին խոսիլ, որոնք անշուշտ ոչ մեկ առնչություններ ունեին Կարմիր Սուլտանին հետ։ Սպոպան կտնելու համար այս չարչարանքեն, նամակով կկրեինք իրարու, ինչ որ չէինք կրնար արդայդել հրաբարագավ։ Չտոգալով այս խեղտիչ մտնոլորդին, ես հաջողեցա Աբաստանիլ Փարիզ։ Եվ վկայություն նոր է։ Իրողությունը ծանոթ է, բայց ոչ այս շատ անմականացած ձևով, փորձով խեղդիչ մտնորդեն կմեկնի Զաբել 1905-ի ամուսնին հետ, այսինքն կմեկնի ինք պախի, որպեսի իր մտածումները, մտածումը չխեղաթյուրե ըստ երևույթին։ Միայն թե վեպը կշարունակվի դպիլ մինչև օգոստոս 1907-ը, այսինքն մեկնում են մեկ ուգես տարի վերջ։ Արդ, 22-ին Եսայան չի խոսիր այս բոլոր այն բատմվածներուն և դեպերուն մասին, որ ինք դբած է բոլսո մամուլին մեջ, պաստորեն բոլսո մամուլին մեջ, շատ պարզ է, դիկին Եսայան թրամի վետ կուներ, և թրամի համար կկրեր ծաղիկին մեջ, մասիսին մեջ, արևելյան մամուլին մեջ, և ուրեմն պաստորեն Բոլոր այդ քրությունները դպած էր արդյոք խեղաթյուրած էր իր մտածումը այնտեղ։ Այստյոք, երբ որ այս բանները գսել խոստովանությունը չկա իր մոտ, գնան գսել, այսինքն մտածեմ, որ Զաբել խրակնած է ինքսինք, մտածումը խեղաթյուրած է և գամովին թիմած է արդայդության գողնակի միջոցներում։ Գամովին հարգատրաբար խեղաթյուրելը ու զեղձելը անշուշտ հերուչ են զեղձումի մեծ կործել։ Եվ որ քու մտածումդ քուն կխեղաթյուրես, պաստորեն թունալ կգեղձես։ Բոլիս լույս տեսնող դեպի մեջ դեռ չէին գնար գտնել հայ բդարանդի մտավորականության հոգեվիճակները, որ քողին ալեին նույնավեն։ Եսայան անգասկած տեսած ու ապրած էր այդ սերունդին դվայդակները պստեր ուշագանը, հալածագան հայրենասերներ էին, արևմտյան ոստաններու ահավոր անստուկության մեջ, իրենց հացը որսալու բարդքին չապ, իրենց ցեղը պրգակորձելու թուցազմությամբ մնալ բսագավոր, միայն թե դեպի մեջ այդ մարդիրոսակությունը չկա։ Հիմա, խորհրդաբաշ եզրի մասին ուզեմ ընդրադառնալ նախքան պարգելս։ Հալածանքի շրջանի կրակնություն արտադրությունները ադամա
Uram krakan utuna ambay man krakan utyan bara het kegetsuke. Yepeman het kumitsevindak. Օրինակ կթելատրեն նաև, կստեղծեն նաև միջոցներ թելատրելու առանց ասելու։ Օրինակ, իր Թիֆլիսյան դասախոսության մեջ, ուրեմն Օրենսիա Մանտոյանիտով, ես այն գխոսի այս երիտասարդության մասին, այս անգամ քերակիդական կողմը։ Եվ ուրեմն գսե, հետս է դե կգրեինք Աբաստան ուրեմն կգրեին ֆրանսական քրական նոր դպրոցներու աստեցությունը գրեթե ուղագի գերբով չէինք բավարարանալ այդ աստեցությունը գրելով, այլ նաև մասնակցեինք պայքարներում։ Փարնասյան դպրոցի խիստ ու մարմարագետ ձևավորումները, ոճի և դասավորության փյուրեղյա մակրությունը օդար էին մեր բնասներուն, որովհետև մենք վերջապես մեծ և դասական ասկի մտորներն էինք, և մեր հայերենը սորված էինք Եզնիկի, Եղիշեի և Խորենացի հանդիսավոր, ներդաշնակ և մեծաբայելուչ ոսկեպարպարի մեջ։ Իրաբաշ դպրոցի ձերկանքուն պատվանդաններունքով արդեն իսկ բարձրանալ վերը հիշած քրական դպրոցներուն հետ զուգընթացաբար խորհրդաբաշ տագակիցով սեմբոլիստ դպրոցը, որ այնքան արագ և մատուցող համբավորումը դիրեց բոլոր քաղաքագիր ազգերու քրական միջավայրերին։ Ուրեմն նորոն ունենք վկայությունը շատ բնորոշ այս անգամ քրական ըմբռնումի շրջանի հիմնական քրական ըմբռնումի մասին, կաց շատ պետք է խոսեմ այդ կողքի խորհրդաբաշխության մասին։ Ամենաբարակայ անցողագի, այստեղ անցողագի գերբով ուրեմն խնդրու առարկան Սիամանտոն է անշուշտ, քանի որ Սիամանտոյի գործի մեջ կա խորհրդաբաշխությունը, այսին սիմբոլիզմը, բայց միանտե խորհրդաբաշխությունը Սիամանտոյի գործի մեջ զարգացած է քրակնութենեհերու, քանի որ Սիամանտոյի գործը զարգացած է Եվրոպա, ուր քրակնություն չկա։ Մինչև 1989-ի գործերը, Սիամանտոյի գործերը առաջին են մինչև հայորդիներու վերջին շարքը, պաստորեն ենթագաչեն որ եվ է մեկ քրակնության։ Ուրեմն Սիամանտոյի խորհրդաբաշխությունը կծկտեր արհավիրքը ասելու ավելի խորհրդանշանակական ձևերով։ Առոր թիրախը ոճիրն էր շատ հստակ կերպով, և ինչպես Վարուժան անգամ լսել, Սիամանտո ոճրակրություն գներ իր նոր պարմն է ասելու համար այս տեսակի քրականություն, այսինքն չարտերու վերաբերող, այդ պարը հիմա էլ գնանք գործած էր այս տեսակի քրականության համար։ Ուրեմն այդ հրացված և հրադարագված հրադարագվիլը սկսած նույն դարիներում գերդ հանճարները կդպվեր բռնության անմիջական շրջանագին մեջ, այսինքն քրակնության իշխանության ամենե տաժան դարիներուն, և Եսայանի վկայությունը ճիշտ այս ձևով կթելադրեն։ Ուստի վեպի մեջ չեն գրնար ոչ բռնությունը բորալ, ոչ էլ անշուշտ արհավիրքը արդայդել, ինչպես Սիամանտոն գներ։ Պիտի քրակնության հետ հաշտվեր, եթե գուզեր, որ վեպը լույս տեսներ, այսինքն պետք է ընդուներ խեղաթյուրել ինքն իր մտածումը, եթե վեպը լույս պիտի տեսներ, գրնար անշուշտ իգոր տնել խորհրդաբաշխ տեխնիկը, ինք որ ծանոթ էր այդ տեխնիկի, մանավան քրած էր 1898-ին գարմիր չախածկը արդակնավես դուք կգարձեք Մուլան Ռուժին վերաբերին, բայց ներույն ադեն Մուլան Ռուժը Սուլտանին չախածկն է, այն որ անտատար մահ գարտատրե, արյուն գարտատրե։ Ուրեմն այս տեքստը, այս կրությունը, գարմիր չախածկը խորհրդաբաշխ տեխնիկով գրված կրությունը, քանի որ կթերապրե ուրիշ բան կա, ինչ որ գսե, եթե քաղաքական բնույթի կրությունը։ Ուրեմն ես ձաբել ուներ հնարավորությունը ուղիղ արդայդութեն են անցնել անուղիղին, այսինքն ոգեգոչել, թելատրել, ինչ-որ սեմբոլիստները գսեին, գկորդայի եպ որ գսեին, ոչ թե
Ardahagde, այսի այլ ոգեգոտ չեն, սուգժեղը, էվ ոգե, ասոնք պարեր են, որոնք կտնվին պոլոր սեմբոլիստ կեղակետներու էչերում մեջ, սկսելով մահարմե են, այսինքն թելատրել առանց Ardahagdeն, աղնարգել առանց բատկերացնելու, մնալ անորոշ, նույնիս հասարակտեղիքներ կործարձել, որբեսի պուն նութին մասին ուղագի ագնարգություն չլա, կամ այլապանական կրություններ կրել, ինչպես կարմիր չաղացքն է, կամ խրտին կրություններ, ուրեմն մոտկի ու կրչի ալազակները պաստորեն կստեղծեն ուշտեղ ազանոտ է, զիրենք այստեղ շրջանցնող հրեդորությունը, որ երբեմն շատ կնմանի քաղտնակրության, կրությունը կնմանի քաղտի նշաններու կործածության։ Իր դեպի մեջ եսայան նման կրողական հնարքի դիմած է, եթե իր վեպը կրված է հորոտաբաշ շրջանին, ինչպես որ պաստորեն գսել, արդյոք կան հորոտաբաշ նշաններ։ Պետք ես եմ, որ վեպը կնարգողները շատ քիչ սպահած են դեպի փոխանակությամբ, այսինքն դեպի հիմնական նյութը մեկ այն է, որ մանուկը, այսինքն արտեսակետները մեկը դեպին ավարդին կմեռնի, այդ վեպը գարտեք թե բոլորովին անգարևոր երբան մնե, թրբակ մնե, նույնիսկ մեկնապանմը որ գսեթը ի վերջո պետք է որ այդ բոլոր գերցանջարները դեղ մհավաքվեին, և ահա վիբասանուհին վեպը ձևը կդած ես անոնք հավաքելու անոր մահվան մահիջին շուրջով, լավ, շատ լավ, բայց ասիկա դիբային տեկնիկի կվերատերի և ոչ թե պովանտագության, միայն թե դիբային տեկնիկը և պովանտագությունը պետք է իրարու հետ կապված ընլայնին, ուրեմն ինձի համար այս պասադությունը շատ չեմ, ինչպես կսեն, շատ լուսապանի չեմ գտներ վեպի պովանտագության մահը, ուրեմն Մանուկ Միհրանյանին է, ուրեմն ան է, որ ուսանողներու կողմ է արհամարված է, որ բոլոր ուսան ամեն մեկ ուսանող է գմուրա, որ իրեն ճաշմդան, և պաստորեն գսպասե, որ մայրը բոլիսեն իրեն տրամը գրգե, և այդ տրամը չի կար, հետևապար ինքը գամաց շատ վատ սնաներ է, գամաց հիվանտանա, թոգաղթի տեսակմը թոգաղթե գվարատվի, և ուրեմն հիվանտ է, այդ հիվանտության շուրջ է, որ այդ պոլոր գերբարները այս անգամ բիդի հայտնվին 6-7 ուսանողներու կամ չապաս մարդոց ունկան, դեպի ամպոչ 14-որդ կլուխ, այսինքն վերջինը կվերապերի Մանուկի մահվան, այսինքն այն է չերն են, որոնք լույս չեն տեսած Սուլթան Համիդի կրակնության օրերում, այս չերու երկայնքին պատմասանը այդ մարդիկը կպորձեց տնել ճշմարտության առջև, ճշմար ուրեմն պաստորեն վեպը կծկվեր ճշմարտությանը, և ուրեմն այսպես երկար հիվանդության ընտացքին երբեմ Մանուկը գործունցնե իր գլուխը, մահակունի մեջ կմտնե, և ունի բայծարամտության բախմը, որ ընտացքին անգոնին մեջ կնստի, և կսե Մանգիկը մերած է, Մանգիկը Մանուկը իր անունն է, զիկը գոչեին Մանգիկ, ուրեմն Մանգիկը մերած է այլևս, անիգա թողեցինք, հիմա ուրիշ մարդ մգացեր թեմը, կհասկնաս տուրեն, այս ընգերները չեն ուզեր իմ խոսքեր ուսավադալ, իրարու երես գնային ու ինձի չեն նայիր, ըսկալու համար ճշմարտությունը, ահա հավասար, ճշմարտությունը, այնքան դաժանելի պան է, ուրեմն ճագատ թարցնել, մահը ճշմարտությունը, ասի միակ ճշմարտությունը, որ պաստորեն կհայտնովի վեպի մեջ, իսկ խոսողը ինքսին կներկայացնի իբր մերելմը, մերելմը, որ ու թիագեն վեր կսկսի հանգար պարերու խոսանքմը թուրսանել պերնեն, վերաբրողմը, ծայնմը, որ կարող է ճշմարտության, որ կրնամիան ասել մահը առանց սետևետի, ուրեմն, պայց խոսող
խոսող մերելը չի կնարգեղ ձել մահը, ուրեմը մահը միակ պարական է, որ կհագատրվի կեղծիքին։ Աշուտ իրաբաշտ ընտերցումը նման հոգետարձային խոս, ոտեղացի հոգետարձային բարակամն է, հոգետարձային խոս պիտի նգատե աղտախանական երևույթ, գիտեք, մեր մոտ աղտախանությունը արգիված պամմն է։ Իսկ երդ հանճարները ինչպես կհագաստեն մանուգի այս արդահայդության, անսովոր արդահայդության։ Այո, վեպին այս թրվակը, վեպին միար իսկական թեպքն է։ Անգեզատ հերոսները իրարու կհանդիպին կաֆեներում մեջ, կաֆե մյուլերում մեջ, իրար մեջ կխոսին, ու դելիքի աղջիկի չեմ գիտեր ինչներում ասին, բայց որևէ մեկ իսկական տեղի չունենալ, Սաբել Եսայան իր վեպը գարուցած ասում պտի թրվակներու շուրջ, ինչպես որ ինք սովորություն ուներ ընելու։ Նախ այդ մարդիկը կսկսին գեղձել, չեմ ուզել ընդունել այդ իրողությունը, որ օրինակ մանուկը կմեռնի իրենց պատճառով քիչ մնալ, քանի որ իրենք որև մեկ ձեր, որ չեն օգնած, քիչ ման հաց տալով, քիչ ման ուտելիք տալով, ուրեմն կգեղձեն, հետո կճանան թեպքը հասկնան, ի վերջո։ Ամենքնալ այդ միջոցին պատրաստ էին ապահովապար ամենել մեծ ձողությունները ընելով, մորցնել դալ իրենց մահամերձ ընկերոջ, բոլոր այս մարդիրոսությունը։ Հետս հետ է այդ թշվար ընկերը, այդ զրգված ու դարաբաց ընկերը, իրենց աչքին մեծ համեմատություն կարներ, անիգա կարծես ամբողջ հայ աղքատ ուսանողություններ թշվարության մահիճին վրա, անդեսված, չհասկացված դարավակին։ Այս նախատասությունը վերիմը մեկ որ ասանքներ, ուր նման երեկաներ չկա արդահայտություններ, չկա, բավական գզարմացն է, անշուշտ, նախ ինչպես ասի, այս դողերը կան միայն 1910-ի հրադարագության մեջ, այսին նախապես դպված չէին։ Ուրեմն մանավանդ որ քրակնությունը երբեք դեր չծկեր հայ պարին կործածությունը, մանավանդ հայ ուսանողություն և այլն։ Եվ ամիջապես պետք է հասկնար, որ դեպի մեջ փամը տեղի ունենա, որ փաստորեն այնքան անհատական մահվանը չի վերաբերի։ Մանուկը ուրեմն թշվար ընկերը, ամբողջ հայ աղքատ ուսանողությունը, անոր երկար հոգեվարքը անձնական ու եզակի մարդիրոսություն, որը չես կնար պաղտադել ուրիշ որևէ բանի, և իբրև այդ փաստորեն մանուկի մահը խորհրդանշան մնե, խորհրդանշան մնե, որ կզանցե ու կդանի ընտանականին, տեսակմա անչափայլի իտեբորովմը խումբի հավաքականը անտին, այսին խորհրդանշանը չէ սահմանված ամեն ինչ ասելու, երբ խորհրդանշանը բաներ մայս է, ամեն բան ասելու պետքը չունի։ Մեկնաբանը դրնա այս ցրտպածը լեցնել, կապչանալ լեցնել, ինչ է իր այդ անդեսված, չհասկացված դարաբաքին ուսանողությունը, տեսակմա հերավոր, շադախոս ու ամուլ քահուտ, հերու, բոլիսեն ու կավարեն, ինչ է ան, եթե ոչ մեկ մտարանդի մասնիկ ավելի ընդարձակ հավաքականության ման իր գարքին մահվան ըստատնալիքին դարք։ Մարդիրոս հայությունը հատկանշական է որոշ պարերու կործածությունը, պարերը, որոնք մենք կգտնենք Սուրեն Բարտերյանի կործերում մեջ։ Հիմա, եթե նայինք այդ շրջանին, այս համբակի անդամները ինչ կրած են, դեպի ուրեմն այդ շրջանին, ուրեմն Սիամանտոն կրած է հոգեվարքի և հույսի չահեր, Փարիզ 1907-ը։ Նույն վերջալույսային, այս օշական գսե վերջալույսային մթնոլորտը գա Սուրեն Բարտևյանի հաձորի մեջ, որ կգոչվեր Կայքայում։ Կայքայումը լուստեսած է 1910-ին և կվերապերի հայկական արյունազանգ դրամին արտասահմանյան ձավալումին։ Կտեսնեք, Բարտևյանն արտասահման արբաստանած մարդոց դրամին մասին կգրեր։ Վերջապես երրորդը Զարդարյանի, այս անգամ Ցայքայլուսի նախամուտն է, ուր կներկայացվի ուրեմն Ցայքայլուսը, իբր խորհրդանշանը պատմական այն շրջանին, երբ կսե բռնատիչ խաբարը կճնշեր թրքահայ մտքի և քրականության վրա։
تادیچ خبره اولیش پانچه یه تیبوه چکره که نیتیم اولا گرد هنجاه مره یه برا پرین ایس پوکه برکاین متنالوردین دو چند تر او اگی بدگرد سومو فورتان خورتا باشتگان وکه گوچومو یه سایان خورتا نشانه این گمسنین ایروگوتیان یه گوداری هزای نرداسنا بیتسین یه پور سرپزاداد կրակը նունտեն են, եվի փորձարության պարիզյան բահը կարում չէ այլևս մեծ բոջիրի արտած արյունոտ արհավերքին իր պարերն են։ Կեղծը եկ մահը պատտորեն վեբի մեջ կապված են շատ մդերին կերբով, այսինքան ճշմարդության։ Հատկանշական չէ, որ երկիզական պացայդումով սկսած վեպնը գավարդի ողբերկությամ Դե շատ տարորինակը վեպը երկիզակով գսկսի, հետո մեկ անգամ ենալ մահվան երգար դեսարանման գհայտնվի, կարասուն էչ, շատ տարորինակ պամմն է, որ չի պացադրվի, այլաբես կան գեղծը իր թիմած կկտնե միակ պանը, որ գրնա կայկայել, սիրով շրջանն է, գեղծի կնատադության մեջը։ Հանջարը, անգարելի և այդ պացակա հանջարը պաստորեն, աստ եսայանի, մահացու գերբով գբակսի պոլորին, որով է դեղ մահն է լիրողը, անե անասելի մնացողը, արդյոք որ է մահվան մեջ Ուրեմն գեղծը գծացք է մահը, որով է դեպ լկելով հավակականը, որում մասկը գացմ է և որում չի գնար որաժալի, ասենք անհանջարը կապաստանի իր եսին մեջ, ինչպես որ է ըստ եսայանի չրակճակյանը։ Ուրեմն գեղծ հանջարը անգարող է Բիդի տարնար ինքսինք, այսինքը լման ու ամպողջ ասենք կատարյալ, այսինք բիդի տարնար համջար մարպան թիմանց։ Կեղծերուն հադուկ է թերևս իրենց ոչնչությունը ճարդար ուրեն, բայց ագամածացկել իրենց համջարեղով համբը գամցն է ուիշպանի դեղ աղտանշանը չէ, այլ մախվան, բայց չկիմացված, չկիցված, չսված, այս չէ որ ծույց գուդա եսայան, որ թե այդ մահը գսե, խոցիլ գուդա, թե մեզ ալ ընտեցողներս գզրգե իր ճշմարդության ժամանագաշրջանի հիմնագան աբրուբին թիմաց, նույն այդ լրությունը նույն ապանությունն է այդ կեղծին, այսինքն լրել կնշանագ է կեղծել, այսինքն որոճապոմը ես այան գգեղծ է, որով դեմ միակ ելքը այդ կացություն անցելու խորդանշ է, աննշանագելի ճշմարդությումը, և իպև այդ ինք կտատրի գեղծը լալ է, անգեղծությունը, անգեղծը լալ է և բարզությամ առներ իրերը և դիբարները, առանց որ եվ է ադելության սկացում ինչպես կսեր, ծոնին հեղինագը այնքան երգար ժամանագի վետք ունենցած է, որպեսի ավարդեր այս վեպը, ուր իր վեպը անգամ գանցներ գեղծի պուլեն։ Պաստորեն դե ես այան գստանցն է գեղծը, որպեսի անորոնդ մեջ են ըսել ճշմարդությունը, որ չեր գնար ըսել ինչ որ այս վեբը ինձի մտքիս
استفاده ایپر هفت سرم رو بخش خورد ما شاگر شاگر چین کریکور شاد یته کنم تارتون نرگم کشم جامانا گونینگ من من رو کنیم پورتن کشم کارش آنر بود آن مرد یته او بود آلتون بونی جامانا گونه نه خنشم یته کن کنم رو چین Շնորհակալություն, միշտ հաճելի է ձեզ լսելը եւ շնորհակալություն Արտոյին այս հաճելի զրույցները մեզ համար կազմակերպելու համար։ Չգիտեմ, եթե հարցում է, ավելի շուտ երևի թե ակնար, դուք նշեցիք Զաբելեսյանը երկու անգամ տպագրվել է օգտագործելով կեղծանուն եւ երկու դեպքում էլ արական։ Մեկ դեպքում գիտեմ, Շահան անվան դեպքում ինքը անդրադառնում է կարծեմ Մասիսի կամ Ծաղիկի էջերին, որ կանայք շատ են քննադատվում իրենց ստեղծած գրականության համար, եւ ինքը կեղծանուն օգտագործեց մասնավոր տղամարդու, որպիսի տեսնի արդյոք իր գրականությանը նույն ձևով կմոտենան թե ոչ, եւ եւս մի բան որ ուզում էի նշել, չգիտեմ ձեզ ծանոթ է թե ոչ, Արտաշես Հարությունյանի հետ իր սպասման սրահի մեջ այդ վիպակը տպագրելուց հետո Արտաշեսը իրեն քննադատում է, որքան հիշում եմ Բյուզանդիոնի էջերին, ունեմ այս հոդվածը, դժբախտաբար գործի բերումով հեռացել եմ այս ուսումնասիրություններից, քննադատում է Զաբելեսյանի, որ ինքը ստեղծել է ոչ կնոջը հարիր գրականություն, որովհետև շատ կոշտ է իր քննադատությունների մեջ, այդտեղ ընկերային քննադատություններ է անում, գիտեք, այդ նկարագրում է այդ կանայք ինչպես են սպասում, որպեսզի կատ բերեն իրենց երեխաների համար եւ այլն, ուղղակի սա ուզում էի նշել, որ արդյոք տեղյակի տեսել եք այս հոդվածը եւ եթե այո, արդյոք կարող է Զաբելեսյանի այդ հաշվետվությունը, որ ինքը տալիս է Արտաշեսին իր այդ նամակագրության մեջ, որ նշեցիք սկզբում, արդյոք կարող է դա պատճառ հանդիսացած լինել։ Շնորհակալություն։ Գրեք Զաբել եւ Արտաշես Հարությունյան քրական հարաբերություններ ու ուսումնասիրությունը բարդ է, քանի որ բոլոր բաներ չունինք, բոլոր դոկումենտներ չունինք, եւ ուրեմն ինչ որ մեզ մնացած է, որոշ բաներ թույլ կուտա, մնացած որ պետք է լուրջ աշխատություն անել այս մասին, այսինքն կրողներու հարաբերությունները իրար մեջ։ Մեր քրագանության մեծ ասի աշխատանքն է, որ չլար, չեն ըմեր, առասարակ քրոներու մասին մենք ունինք զուտ պաշտամունքային հարաբերությունը, այդպես որ նույն այս նամակը, որ երինդրային է, չէ դպված, ինչու, որովհետև մենք քրոներում կպաշտենք և չենք կնար մտածել, որ ներաշտարի հեղինակը կմա այս տեսակի նամակ մը կրել, ուրեմն այդ նամակը շատ լուսապանիչ է, իր շատ մգետերով, մանավան օրինական գետը, որ Ինդրան Եսայանը գարտացած էր, ավելի ճիշտ լսած էր Ինդրայի կողմից ընդերցված ներաշխարհի որոշ էջեր, ինչ որ կբացատրեի որոշ արտադրություն Եսայանի մոտ, ասի չեմ ուզել, որ Եսայան ինքը չուներ ցկտումը որոշ տեսակի քրագանություններում, որը խորտաբաշտ էր պետք է ասել, բոլոր այն պատմվածները, որ լույս տեսած են եւ ինչ որ գսեն, երբեմն պատկերներ, երբեմն արձակման աստեղության ծեղինդան կրություններ, անօգուկան այս խորտաբաշտ ավանդութեն են։ Ինչ կվերապերի Հարությունյանին, գիտեք, այդ մարդ սպակտապար մենք մինչև է մարդ չունինք, Արտաշես Հարությունյանի քոր ձերու հավաքածոմը, այսին բավական ընդլայնված հավաքածոմը, սպյուկի մեջ հրադարակվեցավ հադորմը, որ անպավարալ է նահատակ կրողներու շարքին մեջ 30-ական թվականներում, Հայաստանի մեջ դպվեցավ լուսավոր ճամփորդը, այդ տեսակի հադորմը, որում մեջ ուրիշ կրություններ գային, բայց Արտաշես Հարությունյանը անհոր արդատություն ունի, քանի որ Բորսայի մամուլի մեջ կրետ է ամեն շապատ կկրել և իպր միտ, իպր բատրաստված միտ Արտաշես Հարությունյան ուղագի գաբեր ուներ Ռեմի դ Գողմոնին, այսինքն սեմբոլիստներու ամենեց սեմբոլիստին էտ, և
անմիջական ինչպես կասեմ ծանոթությունը ծանոթություն ուներ ֆրանսական քաղաքականության եւ բայց ոչ օգոստոս Մասիրազի Արտաշես Հարությունյանի կորձերը ոչ էլ դադարած այդ հավաքումի աշխատանքը դեպի ինչ որ մենք կնանք գսել ծաբել եւ Հարությունյան հարաբերություններով ասեմ ինչ պիտի իլան հարեվացի կամ քիչ թե շատ անորոշ հարցումներ անայ ողջույն իհարկե սա Զաբել Եսայանին կապ չունի, բայց ինձ շատ հետաքրքրում է իմանալ արդյոք Շահնուրը այս գործին ծանոթ էր եւ Շահնուրը դուք որևէ տեղ հանդիպել եք, որ Շահնուրը խոսած լինի այս գործի մասին։ Ինչու այս մասին կմտածես։ Արդեն պարզ է, կարծեմ բոլորս էլ պիտի բոլորս ովքեր որ նահանջը կարդացել են, պիտի որ մեր ուղեղում նաև զուգահեռներ տարածենք այդ Փարիզյան այդ բոհեմի մասին, որը ստեղծել էին տղաները եւ ասենք լոխումի մահը, եթե համեմատելու լինենք ասենք Մանուկի կամ Մանկիկի մահվան հետ, եւ ուզում եմ իմանալ արդյոք ներշնչված է կամ արդյոք որևէ արտահայտություն արել է Շահնուրը այս գործի մասին։ Այսինքն իմ ճանաչման սահմաններում մեջ Շահնուրը չէր կարդալ, չէր գիտեր, կոնե չի արտահայտված, ես ոչ իր նամակներում մեջ, ոչ իր քրություններում մեջ տեսած եմ այս մասին, դեպի մասին։ Պարզապես ես երբ որ թելադրեցի, որ օպերայի բարական գարչե, Պուչինի բարական, ասել գուզեի, որ հայկական բոհեմին բադաղող դեպքերը կլիշե դեպքեր են, քչարաչու զգուշացա այդ կլիշե բառերը, բայց որ իսկապես կլիշե են, 1890-ին մինչև այսօրենս Փարիզի մեջ բոհեմներ կան, իրար մեջ ապրող, և որոնց կենցաղը շատ նման է մեկը մյուսին, որտե Փարիզը տեսակ թպրոցն էր, գետային ուսանելու և գար նաև մյուսը քաղաքական պատրաստության, ոչ միայն դապաստանեին, այլ նաև քաղաքական պատրաստություն մը կստանային դեղվույն վրա, շատ կոնկրետ գերբով, ադե որ գբաքսի դեպի մեջ, այսինքն քրակ ինքնա քրակնությունը, որ Զաբել կգադարե իր քրության մեջ ընդունված որոշված ձև, որովհետև այլապես բեբայի երբեք պիտի լույս չտեսնե։ Չեմ կարծեր, որ Շահնուրը կամ այդ սերունդը, երեսնական թվականներու սերունդը պետք է ասել, որ գդարաբեր նաև իր մի առաջվա քրություններ չգարտալու մեղքեն։ Շատ չէին գարտար, որովհետև Զաբել Եսայանը Փարիզյան գերբարմն էր, որը այդ թվականին, քանի որ թանցած էր համայնավար, շատերու համար բավական կասկածելի գերբարմն էր, և մանավան ինքը անգամ իր անցյալի կորձերը, կորձեր որոշչապով կորձերը հեռացած էր, պասպորը ինչ որ պիտի կրե, որովին դարբեր կատարություն պիտի լինի։ Ես կուզեմ ձեզի մեկ բան մատնանշեմ, երբ որ Երևանի մեջ 35-5 հրադարակե այդ իր մանկական հուշերը կամ Սիլիխտարի բարտեսները, Սիլիխտարի բարտեսները մուտքին, ասենք քնարական աղբոր էջիմը մեջ թաք մսահած է, բայց կսե, որ ամեն անգամ երբ կյանքիս մեջ դժվար բահեր ունեցած եմ, մտածած եմ Սիլիխտարի բարտեսներու մասին արևոտ օրերում, բայց ասիկա Երևանի մեջ կգրեգոր, այսինքն քիրք կգրեգոր Սիլիխտարի բարտեսներ անունով, ադիկական նշանակը, որ երբ որ Սիլիխտարի բարտեսները կգրե, ասել է, որ ինքը այնքան անկող չէ Երևանի մեջ, այնքան ուրախ չէ, կհասկանան, ուրեմն այս տեսակի դիտողություն, որ երկսայրի է կնամուծել, հատուկ է խորհրդաբաշ տեխնիկին, որը անորոշ կրետը և թիմի նախատասություն մգս այցն է, և այն դեղ ուր չապազանդ կնարգաթաց է, առաջին էջերում մեջ նրանցի է։ Կարձեմ հարցում է, շաղի։ Նախ հարցումը ունին, դեղ մը ասիր սկիսպը, որ գերց հանջարները իրենց քրական արկածիկը չեն տված դագարին։ Ես այն հարցումը սեգևյալն է,
վեպի մեջ արդյոք նախ, որովհետև վերջը սիր, որ ներ աշխարը դպված է, սիամանտոն կրած է, ուրեմն վեպի մեջ է, որ տագավին իրենց արկասիքը չեն դված, ճիշտ հասկացա։ Ուրեմն հիմա իմ ինձ իմ միտքս շարժանքով հարցում է հետևյալն է, ըստ քու գառուցած ամբողջ շենքի վերջավորության մանուկ եւ այլն խորքի մեջ հոն հասնելու համար տեսակմա այդ ամբողջը գառուցվեցավ, ճշմարտությունը, գեղեցը եւ այլն, ինչ պետք ունի, ասե որ չեմ հասկանալ, չգրծա հասկանալ, վեբին մեջ են, պետք է գարտամ, չեմ գարտացած, ինչ պետք ուներ այս մարդոց խումբին, որում մասին շտունալ շատ հարցականներ դրիր, հետերնին էր, անունք միասին էին եմա, ինչ պետք ուներ այդ գառուցումը ինքնին ալ գերծ պաստորեն հասնելու համար ճշմարիտին, ինչ պետք ուներ այդ գերծ գառուցումին և այդ ամբողջ փուրքին, եթե պիտի հասներ այդ վերջին խորհրդաբաշտական և այլն ճշմարիտ, ինչ պետք ուներ միսի, ասի չգրծա ըմբռնել, ինքս ապել ես այն, ինչ գմղել իրեն, որ իր այդ վերջին քիրքին մեկ չորրորդը ասիր, ասենք պում, որ ինքը խորհրդաբաշտական է, որ հայտնի գնե գեղզն, աս բոլորին համար ինչ պետք ուներ սկսնական հարտակը աս մարդոց գեղց հանճարի, ադիկա չգրծա սկալ գամ ըմբռնել, ինչով ադիկա իրողաբես էֆեկտիվ է իր գառուցումի մեջ, ինչու անոնք, ինչու այդ խումբը, եթե պիտի այդ խորհրդաբշտական բանին պիտի հասներ ինքը, ինչու ադոնց մեկ մեկնի, ադիկա ես ինձի համար հստակ չղավ։ Թուր մտած ասելու համար, որ ես Զավենի ուղեղին մեջ չեմ հավակնակմ, ադիկա իմ գործուս չէ եղան։ Բայց ես փորձած եմ դովյալներեն մեկնելով, վեբեն մեկնելով, վկայություններեն, իր իսկ վկայություններեն մեկնելով, կարդալ երկու տեքստը, կարդալ իր ըսվածի և չսվածի մագարտակներով, այսինք իր չսվածը վկայության մասն է, վեբը ուրիշ մագարտակ։ Հիմա պետք է ասել, որ Զաբել Եսայանի կրելագերբը մաս մաքուր խորհրդաբաշտ կրելագերբ չէ, Զաբել Եսայան գսիրը իրա պաշտ դեպ, ինչպես որ դեպ իրական կյանք է գսեքով, պետ չէ մորնալ, դեպին առաջին էջին վրա դրված է, դեպ իրական կյանք է, դեպ տեղական կյանք է, այո, բայց ադիկա պարս ֆորմուլման պամնե դարազմը չէ, ադիկա կնշանակե, որ իրեն համար դեպին մեջ կան, ինչպես որ գսեն պարկերու, պարկերուն մասեր, այսին ինչպես մարդիկը գաբրին պարիզի մեջ, իրես ասիկա, որ եմ եք դիպաս, համ պիտի ուզե անել, թույլ գրնաստալ, որ ես իպր կրող, ինձի համար հաջույք է, կրել կրողներու մարդոց առորյայի մասին, առանց անպայման անոր եդևը նշանակության խոշոր ծանցմը տեղավորելու, խնդիրան է, որ որպեսի նշանակության ծանցմը տեղավորես, պետք է որ ֆիկսիոնը, վեբը զորավոր հիմունքներու վրա ալա, այլապես ադիկա դիտարնակ չապազանց սկիսպեն ոչ թե սեմբոլիստ, այդ դիտարնա այլապանանան, դասնան, պետք է զանազանել այլապանությունը և սեմբոլը, այսին խորհրդանշանը, խորհրդանշանը կուշագել գուդա շատ մպաներ, կրնասնա եչը կուշագել ադիկա, բայց այլապանություն պիտի լար, երե սկիսպեն ինքը որոշ շերկացությունը և անոր համեմատ ավեջիշտ ինքը որոշ շերկահապարները, գեղձի, անգեղձի և այլնի խնդիրը, և հետա ադոր համեմատ ֆիկսիոն մոհորին է, պանուգի մահով, դասկանը, առանց մնանցյալին, բայց ադիկա հետաքրական բեկմոն պիտի չէ լար, դասկանը, դիբային իմաստով ես կխոսի։ Երկու հարցումի ժամանակը մենք սետ սերտիկար և բաղարը։ Բարսես, ես էլի այլավանության ու նաև խմբի գոյության մասին գրկում առանց ձեր ասաց ազգային թեմայի բացակայության մասին, որին պետք է կավվասիներ, ես այն միտքը չգիտեմ ինչպես է, դա բայց պետք է որ կավվասիներ, դու կետ ես եք ասում,
Ու եթե այդ ազգային մտածողությունը չկա, չի նշանակում, որ այդ խմբի գոյությունը հենց այդ ազգային մտածողության բացակայությունն է հուշում. Այսպես ու հնարավոր նաև այդ սկզբի մասի երգիծական մասը կարդալ, ոչ որպես երգիծական, եթե կարդանք, ինչպես կստացվեր գիրքը, եթե լիներ այդ սկզբի մասը, ասենք ոչ նկարագրեցի կարնանդամի մասին կամ սեքսուալ մասերի մասին, այդ մասերը կարդացվեր որպես ավելի կարդացվեր հմայանք այդ ամենիչի նկատմամբ։ Նախ ասեմ, որ այսինքն վերնակիրեն և այլն այլ հստակ չէ, որ այս դասախոսության մեծամասնությունը քրակնության մասին պիտի լար։ Չեմ գիտեր, եթե սուրպրիզը լալով պատրաստված էր, բայց հետաքրքրական էր, որ ամբողջ քրակնության մասին և քրականությունը այս առնչությունը լսեցինք այսօր, շնորհակալություն Ադոր համար։ Մանավանդ հետաքրքրական էր, որ քրակնությունը այսօր ենթադրյալ նյութ կդառնա Թուրքիո մեջ այսօրվան, և քրականությունը, քրությունը, ամեն ինչը դարձյալ քրակնության կվերածվի։ Եվ հարցումս էլ Ադոր մասին է, արդյոք Զաբելեզյանը, եթե ուզեր ասես իր վեպը քրել, հրադարագել, Օսմանյան գաշտության դուրս գրնար, այսինքն օրինակ Մշակի մեջ գրնար հավանաբար, կամ ռուսական գաշտության մեջ, կամ Նյու Յորքի մեջ, կամ որևէ մեկտեղ գրնար, բայց ինքը հատկապես ուզած է թերևս, այսինքն հարցում է, որ Օսմանյան գաշտության մեջ հրադարակվի և հոն գարտացվի ժողովուրդը այնտեղ գարտա, թե ինքը վերադառնալու, արդյոք պիտի վերադառնա Օրմոհոն, և վերադառնալու ժամանակ ինքը գարենա երգիր մտնել, քանի որ այն ադեն միշտ ասած խնդիրը գար, պիտի գարենան մտնել, պիտի գարենան վերադառնալ, իրավունք ունին և այլ։ Հիմա նորայն մեն տեսակի ագացեցություն պիտի ունենամ, ասելով որ Լեոս Զաբելին ոչ քով եղած էի, ոչ գիտեք Զաբելի մեզի ասած դոկումենտները ական շատ քիչ են, այդ շրջան են, ուրեմն մենք կնակնի այն ենթադրություններն են, ես պիտի ապենք ուրիշ պարակամը։ Զաբել հլունները ենք ըմբոցներ վեպը, որ գիսատ մնացած է, բոլիշ չի հրադարագեր, այլ հրադարագեր Ալեքսանդրիա տաշնակցական թերթիմը մետ, որ կգոչվեր ազատ պեմի։ Եվ ուրեմն ազատ պեմի մեջ վեպը 1900 հիդեցեն, մինչև 1907-ը մաս առ մաս կդպտվի, հետո մեկ անգամ են կթատրի։ Ուրեմն 1907-ին Զաբել Եսայանը Կայիրը գայցել է, ասպասին չուզեր, որ մամուլը խոսի, բայց մենք գիտենք, որ 1907-ին գայցել է և Եգիպտոսի թերթերը մեկը գկրե ադիգա, և Եսայան տշկող է այդ այցելութերեն։ Հիմա այդ այցելության ընթացքին ինչ պատահած է, մենք չենք գիտեր, շատ վստահ ենք, որ հանդիպած էր ազատ պեմի խմբագրության, որն էդ համաձայնա ձեր, որ վեպին կմի ընդհատվեցներ։ Ինչու, որովհետև վեպը ուներ երեք գլուխ, առաջին երկու գլուխները վերջացած էին, դպված էին, երրորդին սկիզբեն մաս մգար, հետո որոշ ընդհատումներով, քանի ուրիշ էջեր դպած է, հետո մեկ անգամ մեկը կդրվի, իսկ 1908-ի սկիզբը բոլորովին ուրիշ կրությունը կդպվի իր անունով ազատ պեմի մեջ։ Ուրեմն Եսայան 1907-ին որոշած է, որ վեպը, որ հեղափոխական կյանք է առնված վեպ մնե։ Ուրեմն այս վեպը 1906-07-ին եղած է, անավարտ։ Այս վեպը 1909-ին Բոլիսի ծայն հայրենյանց թերթին մեջ լույս կտեսնե։ Ուրեմն ես, երբ որ այս թերթը պիտի հրադարակենք այդ տեքստը, ոտածեցի հատը շատ թյուրյուն է, գարնենք ծայն հայրենյացի օրինակները և անոր մեջ ենք գազմենք փնօրինակը, բայց տեսանք, որ ծայն հայրենյացի մեջ դպվածը միայն վեպին առաջին երկու գլուխներն են, այսինքն Զաբել Եսայան կամ դպողը Զաբելի համաձայնությամբ, քանի որ Զաբելը Մոլիս կգտնվեր այդ թվականին, չէ ուզած վեպին թուն հեղափոխական մասը դպել իր մոտ։ Հետևաբար կտեսնենք, Զաբել, երբ որ իր հեղափոխական վեպերեն մեկը գուզե դպել Մոլիս, ինք վերջին ամեն խնդրահարույց մասը չի դպել,
ճիշտ է որ web-ը չէր վերջացած եւ մենք չենք գիտեր որ այդ web-ը ինչ բան հանգրվան ունենա եզրակացության գտնալ հաստի իմ բանասայնը որ դու կարելի է թե բիդիանենք երկու web-ը գարի դացություն դերում ինչ զաբել հոզայինը հինգին գուզեր այդ web-ը դեպի բոլիս դեր երբոր կորչունից ընդանիք կա երեխա գա եւ այլն իրի գուզեր տրամշակ ուրեմ բայց երբ որ web-ը գահաս իր թիմած ունենա բավական դժվարություններով գահանդիպի ça bel contratarna որ այդ web-ը այդ պայմաններով ինչ կնարա վերջացնել մարաբաթոր դժվարությունները քրակնության դժվարությունները չեն այլ իր կյանքի ներքին դժվարություններն են իմ ինչ որ ես գուզեմ գուզեի ցույց այն է որ web-ին դժվար տակարումը ներքին դժվարությունները գուկայ ոչ թե արդակին դժվարությունները քրակնությունները այո կա բայց ադիգային կփորձած է շրջանցնել հետո բան web-ի քրակնության զաբել վարժված է քրակնության պաստորենի կգիտե ինչպես ադիգա դե բայց մասին ալ պաստորեն կքրեգոտ միայն իմ բանասայնը որ ուրեմն մինչև 1908 զաբելին քրած պատմվածները բոլորը քրակն ներքին քրակնության արդյունք են շատ շատ շնորհակալություն գրգին շնորհակալություն Քրիքոր